Նոր որ մենք անընդհատ ասում ենք բանակի օրն է, այո, մեր բանակի օրը, որը մեր երեխաները ուրիշ ձև ընկալեցին, նրանք իսկական զինվորներ էին, մեր զինվորների տոնն է, մեր բալիկների տոնն է, բոլոր բալիկների, որոնք իրենց կյանքը չխնայեցին, իրենց արյունը, իրանք մեր հայրենիքը պաշտպանեցին։ Ոնց են այդպիսին դարձել, չգիտեմ, բայց հզոր էին, շատ հզորով պահեցին։ Եվ նրանք մեզ թողեցին մեր փոքրիկ երկիրը, ասացին, որ մենք պիտի պաշտպան լինենք հիմա նրանց, իրենց, մեր հողին, մեր ջրին, ամեն ինչին։